հարկ վճարելու պարտավորվածության մշակույթ նույնիսկ մշակույթի ոլորտում չկա, երբ մեր ազգը մեր հարկերը Սինգապուրյան կարգախոսը դառնա համազգային բանաձև, այն ժամանակ էլ տնտեսության զարգացման հայկական հրաշքը կկայանա։ Հայաստանում դեռևս հակառակն է, որքան պետությանը խաբես, այնքան հարգված կլինես, ասում է Պեկ-նախագահն ու որպես օրինակ նշում մշակույթում հարկման բացերը։ Գիտենք, որ օրինակ այսինչ ասինչանը 3 երկ երկելու համար որոշակի գումար է պահանջում։ Հիմա շատ հետաքրքիր է այդ անձը, այդ 3 երկի դիմաց ստացած հարսանիքներում կամ հավաքույտներում կամ հավաքներում իր մշակույթը սփռած անձնավորությունը ունի ներքին այնպիսի մշակույթ ձևավորված, որ դրանից հարկեր պետք է վճարի։ Ֆիզիկական անձինք պարտավոր են իրենց գործարքներից ստացած եկամուտների մասին հայտարարագիր ներկայացնել, ասում է Պեկ-նախագահը։ Տարեսկզբից Պեկին հաջողել է հավաքագրել ավելի քան 880 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, որից ավելի քան 670 միլիարդը հարկային, 209 միլիարդը մաքսային մարմինների կողմից, ընդհանուր 120 միլիարդով ավելի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ 880 միլիարդից ավելի քան 67 միլիարդը վերադարձ ծվել է հարկատուներին։ Դրանք հիմնականում ավելացված արժեքի հարկի գումարներն են, հիպոթեկայինի գծով եկամտային հարկի վերադարձի գումարներն են եւ այլն։ Նախորդ տարվա միևնույն ժամանակաշրջանում մենք վերադարձրել ենք 24.5 տասնորդական միլիարդ դրամ, կամ 42.7 տասնորդական միլիարդ դրամով ավելի։ Զուտ մուտքերը, այսինքն հանած վերադարձերը 18 թվականի 8 ամսվա համար կազմել են 812.8 տասնորդական միլիարդ դրամ, 17 թվականի համադրելի ժամանակաշրջանի 734.7 տասնորդական միլիարդ դրամի փոխարեն։ ՊԵԿ-ը պատրաստվում է հարկային օրենսգիրքը բարեփոխել կարճաժամկետ, միջնաժամկետ և հեռանկարային փոփոխություններով, մինչև տարեվերջ կնվազեն եկամտահարկն ու շահութահարկը, հարկման 5 այլ ընտրանքային համակարգերը կկրճատվեն, կգործի 3-ը, կվերանան հարկային օրենսգրքի հակասությունները։ Հաջորդ տարի հարկման համակարգի փոփոխության հիմնական վեկտորը կամ ուղղությունը լինելու է հարկային օրենսգրքի պարզեցումը։ Որոշակի պարզեցումներ կլինեն այս տարի։ Հագուստ ու կոշկեղեն ներկրողների համար ժամանակավորապես կգործի այլ ընտրանքային կիլոգրամով մաքսազերծման մեխանիզմը, որի $3.75 1 կիլոգրամի դիմաց սակագինը համահունչ է օրենքով սահմանված ըստ տեսականու մաքսազերծման գներին։ Հայտարարում եմ, որ մեր առաջարկված տարբերակը օրենսդրությամբ գործելու, բացառապես օրենքի շրջանակներում գործելու հստակ մտադրությունը։ Վաղ թե ուշ մաքսազերծումը լինելու է ըստ տեսականու, ինչ վերաբերում է աշխատավարձի եկամտահարկին, աստիճանաբար այն կնվազի մինչև 20%։ Վահե Կոստանդիան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։